Մտահոգի ճորեն կնդունեց պատմության գիրկն անցող խորհրդարանը, գնահատականը խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահինն է։ Չի հիշում, որ նախկին իշխանությունները լրագրողական կազմակերպություններին առանց խորհրդակցության կանչելու, քննարկելու այսպիսի հապճեպությամբ նման օրենք ընդունեին։ Իրավապահները ստանում են շատ լայն այդպիսի դաշտ, որպիսի պահին հարմար կամ իրենց պատկերացմամբ որևէ կերպ գնահատեն դա և գնահատական իրավական գնահատական տալով մարդկանց պատժեն։ Սա ուժեղ հարվածում է ամբողջ նուրբ ոլորտի, ինչպիսին լրագրությունն է, և լրագրողներին, որոնք ստիպված են խութեր հաղթահարել, որպեսզի խոսքը կարողանան տեղ հասնել, այդվում նաև այն խոսքը, որը կարող է հարյուրյան պարունակել իր մեջ, բայց և գեղարվեստական արժեք ունենալ, մենք ունենք այդպիսի գեղարվեստական գործեր, սասունցի դափքի, որպեսզի մեջով կհարյանք։ Լրագրողների բերանը փակելու ևս մեկ լրացուցիչ գործիք, սուր խոսքի քննադատության անգամ խիստ գրական հրապարակումները իրավապահ մարմինների սուբյեկտիվ գնահատականով կարող են որպես հայհոյանք դիտարկվել, ինչպես ցանկանան, այնպես էլ կմեկնաբանեն։ Բանախոսները կարծում են, որ միջազգային կառույցներում այս օրենքը խիստ կքննադատեն ու պրակտիկ կիրառության մեջ լուրջ խնդիրներ կլինեն։ Առնվազն թռուցիկ հայացքով մենք տեսնենք, որ այնտեղ 1-2 դրույթ արդեն իսկ հակասում է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովի 15-77 բանաձևին, որը նշում է, որ դեֆամացիա մը չպետք է նախատեսվի բանտարկություն որպես պատժի տեսակ, հետևաբար անհապաղ պետք է դա վերացնել։ Մենք դա արեցինք 2010-ին, 3 տարի հետո այս բանաձևից, բայց փաստորեն նորից վերադառնում ենք այն տիրույթ, որը միանշանակ Եվրոպայի խորհրդը առնվազն այդ հիմքով նշել է, որ բանտարկությունը որպես սանկցիա պատժի տեսակ հանել։ Խոսքը գտնում են ոչ միայն ճնշում իրագործելու, այլ նաև լրագրողներին ստիպելու, որպեսզի նրանք զբաղվեն ինքնագրաքննությամբ, որովհետև եթե սուր խոսքը կարող է ընկալվել որպես ծայրահեղ, ուրեմն անպարկեշտ արտահայտություն, ապա ստացվում է, որ ամեն անգամ սուր խոսք օգտագործելիս լրագրողը պետք է 10 անգամ մտածի, նոր գցի բռնի արժի այդ բառը օգտագործել, թե չէ, սուր բառը, որովհետև այն կարող է ընկնել այդ ծայրահեղ անպարկեշտության տակ։ Օրենքը պաշտպանող իշխանական պատգամավորներն արդարանում էին, թե հայհոյանքը վիրավորանքից տարբերում են բոլորը, ուստի քրեական հետապնդում հայհոյելու համար իրականացնելիս որևէ խնդիր չի առաջանա։ Կարծում եմ, թե ինչ է հայհոյանքը, ոչ չի կարող պատասխանել, որովհետև ասենք Ստամբուլի բիջն էլ է հայհոյանք, բայց դա մի ամբողջ համաշխարհային արժեք ներկայացնող գեղարվեստական գործի վերնագիր է։ Արաղ Ազարյանը մի լավ օրինակ է մեջբերում, որ բարձրաձայնել էր սոցցանցերի օգտատերերից մեկը, իսկ եթե հայհոյելը Էրդողանին դատելու են, օրենքով ստացվում է, որ այո։ Հրացին Սաֆարյան, Վահրամ Ստեփանյան, Դրաբեր։